ամփոփվել են 2021 թվականին Հայաստանի տնտեսության իրական հատվածում իրականացված օտարերկրյա ներդրումների վերաբերյալ տվյալները։ Ըստ վիճակագրական կոմիտեի, դրանք կազմել են 204 միլիարդ 823 միլիոն դրամ։ Այն իր մեջ ներառում է ուղղակի ու պորտֆելային ներդրումները, վարկերը եւ փոխառությունները, ապրանքների եւ ծառայությունների դիմաց վճարվելիք ու ստացվելիք գումարները, ստացված ու տրված կանխավճարները։ Այս ամենից ուղղակի ներդրում է համարվում 129 միլիարդ 194 միլիոն դրամը։ Ուղղակի ներդրումների ծավալը աճել է թե 2020-ի, թե 2019-ի համեմատ։ 2020-ին կորոնավիրուսով պայմանավորված թիվը բացասական է եղել, իսկ 2019-ին կազմել է 48 միլիարդ 107 միլիոն դրամ։ Ներդրումային հիմնական ուղղություններն են մետաղական հանքաքարի արդյունահանումը 65 միլիարդ 983 միլիոն դրամ, էլեկտրականության, գազի, գոլորշու մատակարարման ոլորտը 24 միլիարդ 932 միլիոն դրամ, անշարժ գույքի ոլորտը 16 միլիարդ 206 միլիոն դրամ։ Հայաստանում կատարված ներդրումների ծավալով առաջատարը Ռուսաստանն է 40 միլիարդ 133 միլիոն դրամ, երկրորդը Գերմանիան է 37 միլիարդ 889 միլիոն դրամով, ապա Իտալիան 17 միլիարդ 958 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ ներդրում իրականացրած երկրների թիվը գերազանցում է 2 տասնյակը։ Տնտեսագետ Հայկ Ասֆանյանը եւս վերլուծել է տվյալները։ Նրա հաշվարկով ներդրումներն ավելի մեծ ծավալի են, քան պաշտոնական վիճակագրությունում է։ Մենք մի քանի տարի շարունակ հաշվարկներ ենք իրականացնում օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքի մասով։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել ներհոսք բառի վրա եւ ցույց տալի մեր ուսումնասիրությունը վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների հիմա վրա իրականացու, որ 2021 թվականին Հայաստանում օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը կազմել է շուրջ 761 միլիոն դոլար, որը էականորեն ավել է շուրջ 29%-ով 2019 թվականի մակարդակից, այսինքն նախաճգնաժամային ժամանակահատվածի համեմատ, և 53%-ով ճգնաժամային 2020 թվականի համեմատ։ Հայաստանում ներդրողների աջակցությամբ զբաղվող Enterprise Armenia հիմնադրամը 2021 թվականին ունեցել է օտարերկրյա կապիտալով ներդրումային 28 ծրագիր, որոնց գումարը կազմում է 1.3 միլիարդ ԱՄՆ դոլար մոտավորապես, որոնցից 10-ը արդեն մեկնարկման ակտիվ փուլում են, որոնց հանրագումարը կազմում է մոտավորապես 130 միլիոն ԱՄՆ դոլար։ Եթե խոսենք ոլորտներից, մասնավորապես դրանք ՏՏ ոլորտն է, գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, արդյունաբերություն, սննդի վերամշակում։ Կախված ոլորտից Հայաստանը օտարերկրյա ներդրողների համար հետաքրքիր է տարբեր հնարավորություններով։ Օրինակ, գյուղատնտեսության ոլորտում Հայաստանի կլիմայական պայմանները էկոհամակարգն է գրավում ներդրողներին։ Զբոսաշրջության առումով Հայաստանի հնագույն պատմությունն ու պատմամշակութային կոթողները։ Ինչն է ամենաշատը կարևորում, դա արտոնություններն են, որը տրամադրվում է ներդրողներին պետության կողմից, մասնավորապես ՏՏ ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում բավական գործիքակազմ ունի պետությունը եւ մենք դա օգտագործում ենք եւ դա գրավում է ներդրողներին։ Հայաստանի կառավարությունը աշխատանքներ է տանում, նաև ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունն է ներդրումային բարեփոխումների ճանապարհային քարտեզ պատրաստում, որ մեր երկրում ներդրումային միջավայրն ավելի բարելավի։ Բնականաբար այն միջավայրը այն ներդրումային արտոնությունները, որը ներդրվեն, այն ինստիտուցիոնալ համակարգը, որ ներդրվի, որը նախատեսվում է աստիճան մեր էկոնոմիկայի նախարարության գործընկերների հետ, սա թույլ կտա էականորեն բարելավել Հայաստանի ներդրումային միջավայրը եւ բարենպաստ պայմանները ստեղծել, որպեսզի գան օտարերկրյա ներդրումներով ընկերությունները Հայաստանում իրենց ոնց որ բիզնեսը հիմնեն։ Հայաստանում օտարերկրյա ներդրումներից է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն ծավալով կորեական Arctix ընկերությունը։ 2 տարուց ավելի է Ավստրալիայից Հայաստան ենք տեղափոխվել։ Այդ որոշմանը նպաստեց մի քանի գործոն։ Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հնարավորությունները շատ ընդարձակ են։ Գնահատանքի է արժանի, որ Հայաստանում ՏՏ ոլորտում կրթություն ստանալը լուրջ հիմքեր ու որակյալ պոտենցիալ ունի։ Այս երկրում մենք տեսնում ենք բիզնեսն ընդլայնելու հեռանկարներ։ Կարևոր է շեշտել, որ այդ հարցում մենք արդեն տեսել ենք մեզ օգնող ձեռքեր, ինչպես օրինակ Enterprise Armenia-ի աջակցությունը։ Սկզբնական շրջանում ընկերության աշխատակիցները 50-ն էին, այս պահին նրանք ներառված են 1000 խոշոր հարկատուների ցանկում։ Ընդհանուր առմամբ 2 տարիների ընթացքում ավելի քան 7 միլիոն ԱՄՆ դոլարային համարժեք դրա միջապով ներդրում է կատարվել, որից 3 միլիոնը բաժնի հասնում առաջին տարվան, երկրորդ տարում մի փոքր ավելի շատ։ Եվ այս պայմաններությամբ ընկերության աշխատակիցների թվակազմը ավելի քան 230 է, եւ ըստ էության
Հայաստանում գրանցված միջին աշխատավարձից էականորեն բարձր աշխատավարձ են ստանում։ Ընկերության տեղեկատվական տեխնոլոգիաների գծով տնօրենն էլ նշում է, դիտարկում են գործունեությունը նաև մարզերում ընդլայնելու հնարավորությունը։ Հիմա մեր ակադեմիայում պլանավորում ենք սովորեցնել ոչ միայն ծրագրավորման լեզուներ, այլև բլոքչեյն, արհեստական բանականություն, նորարարական տեխնոլոգիաներ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի համար։ Այս պահին էլ աշխատում ենք ֆինանսական տեխնոլոգիական պրոդուկտի վրա, աշխատանքն ընթացքի մեջ է։ Մեր ցիրախն ամբողջ աշխարհն է։ Կառավարությունը ներդրումային միջավայրը բարելավելու համար տրվող արտոնություններից բացի նաև տարբեր նախագծեր է պատրաստել, ինչպես օրինակ գույք և ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագիրը, որոնք գործադիրի հաշվարկով նպաստելու են ներդրումների ներգրավմանը։ Նիկոլայ Ավետիսյան, Դավիթ Մաչկալյան, Կիրակնօրյա Լուրեր։